Ամենասարսափելի զենքը մինամյոտն էր, որ սնարյատը կախովին գնում էր խրամատի մեջ, ես արդեն հավաքում էի, չգիտեի որում ձեռքն է, որում գլուխն է։ Արցախյան ազատագրական պատերազմում առաջիններից զենք վերցրած բժշկուհի Այդա Սերոփյանն է։ 90-ականներին Ավանի պոլիկլինիկայում բուժքույր էր աշխատում։ Մի օր պատահական հեռուստատեսությամբ է լսում, Արցախում վիրավորը մահանում է, որովհետև բուժաշխատողներ չկան, չգիտեն, լարանը վերևից ներքև պետք է կապեն, թե հակառակը։ Հենց այդ պահին է որոշում, պետք է գնալ։ Երկու անչափահաս երեխաներին թողնում է մոր խնամակալությանն ու հայտնվում արցախյան մարտերի կիզակետում։ Դարպինյանը, որ ինձ տեսավ տենց մոդայի քակնված շպիլ կաբլուկներով, ասեց, ինչի ես ուզում Ղարաբաղ գնաս, ասի, գիտեք երեք հեռուստատեսությամբ սենց հայտարարություն լսեցի, ես ուզում եմ գնամ, օգնեմ Արցախին, ասեց, որ հարց ու փորձայից, որ արմատով արցախցի չեմ, ասեց, Արցախը մեծ է, օրինակ ուր ես ուզում գնաս, ասում եմ անկեղծ ասած, Քարտեզի վրա Արցախի տեղը ես չգիտեմ, որտեղ շատ բժշկների կարիք կա, ինձ գործուղ եք այնտեղ, ես կգնամ, ասեց, բուժաշխատողների կարիք շատ կա Մարտակերտում, բայց այնտեղ շատ վտանգավոր, ասի, ոչինչ, գործուղ եք, ես կգնամ։ Արդեն գնդապետի ուսադիրներով Տիկին Այդան այն ժամանակ մորն այդպես էլ չասաց, որ գնում է կռվի դաշտ։ Ասել էր, գործուղում են ջերմուկ հանգստանալու երկու ամսով։ Բայց մնաց միջև վերջ երկար ու ձիգ մոտ 4 տարիներ միջև պատերազմի ավարտը։ Այդա Սերոփյանը, իսկ մարտի դաշտում պարզապես դոխտուրը, պատերազմի մասին խոսելիս արցունքն ու ծիծաղը համատեղում է տխրությունն ու ոգևորությունը միախառնում։ Այդ օրերից թանկի հիշողություն մնացած փոքրիկ ալբոմի լուսանկարի հերոսներից շատերն այդպես էլ չլսեցին 1992 թվականի Շուշիի ազատագրման հաղթանակի լուրը։ Դոխտուր, մտնես ատե, դու դուշ չես գալու, չէ Վաչուճան, դուրս կգամ, գնամ վիրավորին բերեմ, չէ Վաչուճան, ես 4 անգամ վիրավորվել եմ, վիրավորներ հանելուց։ Արցախյան 44 օրյա պատերազմում էլ Տիկին Այդան առաջիններից էր, ով կրկին զենքն առավուսին ու կրկին իր տեղում էր։ Ասում է, ազատամարտիկները չեն խոսում Շուշին կորցնելու մասին, հպարտ է, որ մասնակիցն է Արցախի ազատագրմանը։ Ասում է, դեռ նորից է գրվել հաղթական պատմությունը։ Այսօր էլ գնդապետ Այդա Սերոփյանը պատրաստ է զենք վերցնել ու գնալ ռազմաճակատ, եթե Աստված չանի, պատերազմ սկսվի։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։